Օրակարգում ունենք երկու հարց։ Առաջինը Նյոսգնդայի մունիցիպալիտետի ավականո հազարժողունների կազմի հաստատման մասին, զեկուցող Իրիցյան, երկրորդը Նյոսգնդայի մունիցիպալիտետի 17 թվականի բյուջեի փոփոխություններ մտցնելու մասին, զեկուցող Արզումանյան։ Նյոսգնդայի մունիցիպալիտետի ավականյում գումարվեց հերթական նիստը, որի օրակարգում ինչպես տեղեկացվեց, երկու հարցեր դրված։ Առաջին հարցը ներկայացրեց Սամվել Իրիցյանը, զեկուցող խոսեց ավականո հազարժողունների կազմերի մասին։ Հարգելի ժողովուրդ, հարգելի պատգամավորներ, հարգելի քաղաքապետ, տեղականներ, հարգելի ուրեր, ուրեմն համաձայն տեղական հիմնակառավարմանությունների օրենքի 43-րդ հոդված զիուցիորդ կետի յուրաքանչյուր ավականո անդամ պետք է լինի առնվազն 1 հանձնաժողովի անդամ, բայց ոչ ավելի քան 2 հանձնաժողովում։ Ըստ այդմ մի շաբաթ առաջ մենք մեր պատգամավորներով ավականու անդամներով որոշեցինք, որ հանձնաժողովում ով պետք է լինի, և այսօր այդ հարցը դրված է հաստատման։ Ըստ որի Նյոսգնդայի մունիցիպալիտետի ավականու մանդատային ընդհացակարգային իրավաբանական հարցերով և էթիկայի հանձնաժողովի նախագահ Սամվել Իրիցյան, անդամներ Վահան Արոյան, Մեգրդիշ Նանոյան, Վաղինակ Արզումանյան, Անդրանիկ Մեգրդչյան, Դավիթ Դուրգարյան, Սերգեյ Ադումյան։ Երկրորդը, սոցիալական հարցերով, կուլտուրայի, կրթության, սպորտի և երիտասարդության գործերով հանձնաժողովի նախագահ Սեդա Դարպինյան, անդամներ Վահան Արոյան, Նատո Իրեմաձե, Վաղինակ Ղազարյան, Վերեժ Մուրադյան, Գյորգի Չապանյան, Ոսկան Էլոյան։ Նյոսգնդայի մունիցիպալիտետի Զագրեբուլոյի մունիցիպալ գույքի կառավարման, բնական ռեսուրսների և ագրարային հարցերով հանձնաժողովի նախագահը ընտրվել Մանվել Աբգարյանը շարունակում է զեկուցողը։ Անդամները նշանակվել Անդրանիկ Կարապետյանը, Անդրանիկ Խաչատրյանը, Ջոնի Բերիձյանը, Սամվել Դարբինյանը, Վալերիկ Բեզոյանը, Ասկանազ Մարկոսյանը։ Ֆինանսաբյուջետային հանձնաժողովի նախագահը նշանակվել Անդրանիկ Խաչատրյանը, անդամները Մանվել Աբգարյանը, Գրիգոր Շամիլյանը, Ասկանազ Մարկոսյանը, Գյորգի Զմոյանը, Սեդա Դարբինյանը, Արայիկ Բեդոյանը։ Տարածքային պլանավորման ու ենթակառուցվածքների հանձնաժողովի նախագահը նշանակվել է Ոսկան Էլոյանը։ Հանձնաժողովի անդամներ Սամվել Իրիցյանը, Անդրանիկ Կարապետյանը, Վաղինակ Արզումանյանը, Գյորգի Զմոյանը, Վալերիկ Բեզոյանը, Հարություն Հովանիսյանը։ Հաջորդ ձեկույցը Նյոսգնդայի մունիցիպալիտետի 2017 թվականի բյուջեում փոփոխություններ մտցնելու մասին կարդաց Սամվել Արզումանյանը։ Վերջին ձեկույցը վերաբերում էր քաղաքը տոնական տեսքի բերելու համար հարկավոր գումարին։ Մասնակի փոփոխություն 2017 թվականի մունիցիպալիտետի բյուջեում։ Տեղական ինքնակառավարման օրենքի համաձայն Նյոսգնդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանը ներկայացնում է բյուջեի փոփոխությունը եգամդային և ծախսային մասերով։ Քանի որ բյուջեի եգամդային մասը գերակատարվել է, ուստի ոչ հարգային եգամուտները ավելացնել 8000 լարի չափով, այն դարձնելով 193000 լարի, գլուխ առաջին հոդված 6 այլ եգամուտներ, բյուջեի ծախսային մասը ավելացնել 8000 լարիով, 0505 հոդվածով երիտասարդական ծախսեր, խոսքը վերաբերում է ամանորյան նոր տարվա հանդեսին նախապատրաստվելու մասին, և խնդրել ավականուց քննարկել և հաստատել ներկայացված բյուջեն 8.221.500 լարի ծախսային մասով և 200 լարի փոխանցիկայի մնացորդով։ Պարոն Արզումանյանի զեկույցին հաջորդեց Սամվել Իրիցյանի հարցը. Ինչու միայն քաղաքը զարդարել և ինչու ամանորյան նվերներ միայն քաղաքի երեխաների համար պատրաստել։ Ինչու նմանանակ ընկալներ չպատրաստել նաև գյուղերի ու գյուղերի երեխաների համար։ Հարցատուին պատասխանեց քաղաքապետի առաջին տեղակալ Արտավազդ Տոնոյանը։ Նա իդազեկեց, որ վերոնշյալ 8000 լարից բացի, որը միայն քաղաքի լուսավորման ու տոնածառի զարդարման համար է նախատեսված, հատկացվել է ևս 3000 լարի շրջանի երեխաներին ամանորյան նվերներ պատրաստելու համար։ Ինչ վերաբերում է գյուղերին տոնական տեսք հաղորդելուն, Սակրեբուլոյի նախագահը հարցի շուրջ իր հստակ պատասխանում էր։ Ինչի մենակ քաղաքի բնակչությունը, մնացած 31 գյուղը պետք է նայեն քաղաքի, ինչ է դոնացար սարքի քաղաքի, ինչ է դուրախանը քաղաքի ներեխան, ինչ է դուրախանը գյուղերը, ոչ մի տեղը չդուրախանը։ Համարում եմ դա սխալ է, պետք է նայեն գյուղերին դնել, թեկուզ 8000 էր ավելցնել, եթե մենք ունենք փոխանցիկային մաս, ոչ չի ավելցնել, թե ամեն մեկ գյուղը գոնե 200-300 լարի, 200-300 կատ կարմիր լամպուշկա կատեն, որ գիտենան են իրենց խովեր կղազնիք։ 8000 լարի բյուջետի մեջ տարած որպես Գլուխները փողը նախատեսված է ռոման 3000 լար։ Կանչել ենք մենք սոցիալական ծառայությունը, որը ինչ կատեգորիա կա։ Կա կատեգորիաներ 180 ընտանիք կա պատերը կարմիրցը։ 30 ընտանիք կա շրջանից վերոնքով ինվալիդ են, անչափանց ինվալիդներ։ Ու այդ մեր ունեցած 3000 գլուխից, վերնոգ 3000 լարի գլուխից ինչ կարող ենք չդերից ասել։ Այդից է, որը որոշած է արդեն 160 գլուխ կեշտա։ Որ բանոց
180 կուլով դերթապատերը կարմիցը ամբողջ շրջանը մասնավոր 30 ամբողջ շրջանը համաձայն ուրուշ էլի կուլապներում ասես տոնաձարեն ներուղի եկա լույսունավոր լույս չի կարելի գերել կախել որ այնտեղ է նոր տարի եկել շատերը ավելուս է փողոցը Ես չեմ համարում, որ մեկա գյուղը չպետք է տոնական տեսքի դերվի կամ չուրախանան, բայց ելում ենք մեր ֆինանսական միջոցների։ Եթե որպես քաղաքացի իմ կարծիքն եք ուզում հաշվառել, ես գտնում եմ, որ մեր միջոցները թույլ չի տալիս հավելորդ այդպիսի մեջ շռայլություն անել։ Պարզապես քաղաքը մեր այցի կարծն է, մենք ուզում ենք, որ քաղաքը մի քիչ ավելի գեղեցիկ լինի և տոնական տեսքը քաղաքում ավելի լավ լինի։ Սատխացին, հայագացին, փոգացին, մի ավանդապար ժողովուրդ ենք, մեր ավանդությունները կա, գիտենք գյուղերում ինչպես ենք անում, թող այս տարի այդպես ենք, ոչինչ։ Որտեղ այդ գումարները ես գտնում եմ ավելի լայն նպատակներ կարելի օգտագործել։ Սակրեբուլոյի նախագահի խոսքերն են մեջբերում նիստնավարտված, բայց ժողովը դեռ շարունակվում է։ Բյուջետային փոփոխությունները այսուհետ լինելու են 3 ամիսը 1 անգամ խոսք սկզբնականաբար պահանջվող արտահայտ փոփոխություններին չի վերաբերվում։ Ես ուզում եմ ասել մեր բոլոր պատգամավորներին, առաջկայում մենք ունենք էլի բյուջետային բազմաթիվ փոփոխություններ, բայց մենք Տիկին Մոսյանի հետ պայմանավորվել ենք և իհարկե նկատողություն ստացել ենք, այդ խնդրում եմ բոլոր ֆինանսական ծառայությունների Տիկին Մոսյանի և նաև մենք մեզ բյուջետային փոփոխությունները ամեն ամիս կամ ամիս 2 անգամ չանենք Տիկին Մոսյան, դուք հետ մի հետ եք, գոնե 3 ամիսը 1 այսինքն լիրա փոփոխություններ անելու համար պետք է մենք բազմաթիվ կատեգորիաներ գրենք, գոնե առավազն 3 ամիսը 1, այնպես չէ, որ եթե արտահերթ փոփոխություն կա, ասենք ռեգիոնալ նախարարության ներկայացած բյուջեն, այդ դեպքում կարելի է, բայց ամեն ամիս ամենափոքր գումարներով բյուջետային փոփոխությունը մի քիչ անթույլատրելի է, դա մեկ։ Երկրորդը, քանի որ այսօր ամբողջ ակտիվ էստեղ նստած է քաղաքի մունիցիպալիտետի մերը նաև ֆինանսական ծառայության, ես խնդրում եմ բոլոր դեպուտատներին, պատգամավորներին, որպեսզի իրենց գյուղերում, իրենց տարածքներում բոլոր տեսակի խնդիրները գրի առնեն, ամփոփեն իրենց մունիցիպալիտետի մերիայի ներկայացուցիչ հետ, այսինքն որպեսզի մենք առաջիկայում ներառենք բոլոր գյուղերի խնդիրները։ Ուրեմն սպասենք, տեսնենք մեր հանգերի պատգամավորները մեր գյուղի ներկայացուցիչների հետ կհանդիպեն, կխոսեն։ Եվ սպասում եք ձեզանից ձեր առաջարկերը, ձեր գյուղերում ինչ խնդիրներ կա, դուք քաչ տեղյակ եք, որ նախագծերը, որ առաջարկերը ընդգրկված են 2018 թվականի բյուջեի մեջ, առաջնային մեջ լինելով ժողովրդի պահանջներից ենք մենք կազմել բյուջե, մենացածները ընթացքում որպեսի վերանայի տեսնենք որտեղ ինչ կարելի անել։ Սպասում եք ձեր առաջարկերը։ Այնուհետև հնչեցին բազմաթիվ հարցեր, որոնց օրենքի սահմաններում և դրական և բացասական պատասխաններ տրվեցին։ Օրինակ, Հեշտյանում շինված սպորտդպրոց չի ծառայում նպատակին, որովհետև սպորտդպրոցում լույս չկա։ Խոսվեց նաև դպրոցներում շինարարություններ իրականացնելու մասին։ Այստեղ քաղաքապետը մանրամասնորեն ներկայացրեց առկա իրականությունը, շրջանային իշխանությունները չեն կարող միջամտել դպրոցների աշխատանքին, առավել ևս շինաշխատանքներ կատարել։ Ստորբաները սկսած, մնացել է մեր վարմորդ ուրտանոր միասնենք գիշերային լուսավորմանը, եթե հնարավորը համապատասխան հիմնարներ և քննարկենք այդ ամեն ինչ, թույլ տանք, որ միասնենք, որ երիտասարդություն մեր շտապ պարապում, մինչև տեղակայնութնականարանում բալանսին ըստ էթողն որ արտենագոն ենք բացենք։ Տիկին Արևոտ, հայմի 4 կետա, Սատխա, Երգուերեգելը, Ուրոջալարը, այդ մարդիկ նստրադիր չունին։ Եթե ունին այս մարդոցը գնանք, օգնեն, ինչ որ ջերուսման համար փոխհատկացնել։ Ինչ որ դերը կա, եւ ջերուցում չկա, ցերտու մարդը գնանք դեր հավաքել։ Տեսուզ երիտասարդ։ Ջերուցում ասելով ինչ կհասնա։ Դակտում է, դակտում։ Չէ, հնարավոր չէ, կամ տոկով, ուզում եք։ Հնարավոր չէ, համայնքի համար, գերեւուն համար։ Մեր 400-500 լարով օգնենք, որ դակտուն է ստացեք, որ մարդը կբարոդի։ 400-500 լարին մի ամսվանը վառեն, պերսոնալ։ Չի մի ամսվանը։ Կեշտանա, ապրանքներ օրենքը նեստինգի։ Ժողովի ամենակնարկված հարցը քաղաքի ջրային համակարգի կարգավորմանն էր վերաբերվում։ Այս խնդրի առջև քաղաքը դերևս այս տարվա սկզբից էր կանգնած, թե ժամրանը ջրի պակասն ավելի շատ զգացվեց։ Քաղաքի մի մասում 1-2 ժամով էր ջուրը տրվում, մնացածները ջրամատակարող հիմնարկի աշխատողներն էին ջուր հասցնում։ Այսօր այդ հարցը քաղաքապետու նրա տեղակալի խոսքով չնայած առկա բազմաթիվ խնդիրներին լուծվում է։ Ո՞վ է դանդաղ հատվածուցիչ, ո՞վ է փառատ դանդաղ դեր։
Սաղ տարեմ արդեն անցավ։ Այդ պոմբերը դերածել։ Ուր են իրենք նախագիծ նոր պոմբերն որ գնենք է։ Եթե գիտնաստի դու այդ պոմբը տանես ու նախագիծը դիտի մոսան։ Ինչու՞ վերադի դանես, ինչու՞ դե էքսպորտացիա։ Դերած է սա գրաֆիկ դերած այն օրվանները քայլաներով։ Եթեվ այդ ժողովը ուզեի հոջակակը, այս մեկին բալանսին չկա։ Այսինքն օթի մեջ է, այսինքն ավի փարանցի մտնեի։ Այդիկ ես ձեզ ուրեմն փարաբուզեմ։ Հիմա մենք կանչեցինք գեներալուն նախիցու բարոն Քալբատոր ամենքով արձուն է 5 մասնագետով եկա դարիք գիրակորը դուլասարան Սարյատի դեմ արձունին ներկեցինք գնացեք դիլիֆու բաց մետքան երեք գիծարի երեք օր այս օր կենեն որ ներկեն ինֆրաստրուկտուրա որպես մեծը դա ու պայմանավորվավ ինքը բաներուն հետ գեներալուն հետ որպես երկու օբյեկտ դիլիֆը ու հեշտյան դիլիֆը հայտի հեշտյան մայիս ամսին նոր իրեն կառնեն իրաց բալանսին որ ապսոժվ դենեն այդ Այդ մենք որ տանգ հատկեր այսօր դես բացել արդեն։ Ո՞վ իր մեջ է։ Հասա մենք կարնենք բալանս չունենք որ մենք տանգ ունենք։ Պետք է բամա չէ ոթի մեջ է, բայց գետնա գրաֆիկ է եղել։ Պատգամավորներից ոմանք առաջարկեցին 90 դրամ ջրակարգավորող հիմնակը դարձնել մունիցիպալ սեփականություն։ Ոչնեն էլ խնդրի լուծման համար այլ տարբերակներ առաջարկեցին։ Մենք տարեկան քանի 1000 լարեկ դենիք ջերի համար։ Մենք չկա եկամուտով ջերին։ Գնանք։ Եթե բալանսին նստեցի, չէ, եթե սպայն չէ, բայց գալանը։ Եթե կարծնաս չես պատկերացնում։ Ես հետո գրաֆիկները գիտեմ։ Մնացած տարածքները մեր բարձր թողի վիճակի են, սարսափելի վատ վիճակի։ Ընդհանուր մեր ներոր գումարներնա հսկայական հատկացնենք։ Եթե հնարավոր է, թե գուզմե IP-ի կարգավիճակով մեր կազմակերպությունում ստեղծել զուգահեռաբար ներոր ներողություն ծերան, ներորեն առանձին։ Եվ մենք Եթե մեր այդ բյուջետային միջոցները վերոնք որ արդեն մեր է կերլի, կուղենք այդ տեղ և իրենա ցույց կտանք, որ Հայաստանի ճանապարհով հնարավոր է լուծում տալ այդ խնդրին, շատ դրական կերլի, ուղղակի ես տեղյակ չեմ, թե նախարարություններով մանկաշտակող թույլատեր են մեզ զուգահեռաբար։ Ես հետրազգել եմ, ինչ որ կենիք, թեկուս շինարարություն է, թեկուս պոմպ կգենիք, թող նախագիծերնի, որ մենք հաստատենք, առանց նախագիծի ես լիշնը, ես դեր գնալը, բոլոր տեսակ շինարարությունների նախագիծ, բոլոր նախագիծ, որպես չեղա աստավանը ես դեմ եմ, որպես համարվա նույն դիզանաչանյուր համարն է ջուր չգարցած են վերացած, իմի կանուց են ծեմերն ինքը, ինչև գարունը կալը, սա բոլոր պրայեկտ է, կազմակերպություն է, սա կանչի ենք են ենք, որ գարունը նույն պրոբլեմը չարաչանա, իմի ծեմերը կորեկակ գոլա գերտան, էլի գերտան յոլար, բայց համար խամերը ջուր չուն են ջոր։ Եվ ժողովի վերջին հարց է նրա, որ չէ արդյոք գյուղերի ներկայացուցիչների որոշակի գումարներ տրամադրել, որպեսզի գյուղերում ծագող հարցերը տեղում առան ժամանակատար պրոցեսի կարգավորվեն։ Մեր հարդարժան նախագահն ասաց, որ պատգամավորները յուղապետների հետ պետք է հանդիպեն, խոսենք մեր գյուղական բոլոր խնդիրների մասին և ներկայացնենք։ Բնականաբար Կարոզ Արշավի ժամանակ մենք բոլորս էլ իմացանք, ինչ խնդիրներ են և այսօրվա դրությամբ ամենահրատակ խնդիրը ինչու՞ն է կայանում։ Դա լուսավորման խնդիրն է, տոնածառի մասին իհարկե խոսվեց, դա արդեն հասկանալի եւ այլ եւ այլ։ Հիմա ինձ մի հարց է հետաքրքիր, թե լամպուշկաների փոփոխությունը, եթե լամպուշկաները մի փողոցի մեջ 3-4 լամպուշկա, մենք պետք է մի ամիս սպասենք, որպեսզի լամպուշկաները փոխվեն։ Սա մեկ, սա եթե աշխատող կա, աշխատողը արվում է փող, ինչու պետք է մենք մի ամիս սպասենք, հետո էլ բնական է ժողովուրդը պետք է խոսի։ Եվ մի հարց էլ ես մեր հարկաշան նախագահի հետ խոսեցի, նա ասաց, որ դա հնարավոր չէ։ Հակոբ Պարոնյանը մի լավ խոսք ունի, ասում է առաջ կպոռանք, բայց հետ կքայլենք։ Այսօր ես հասկանում եմ, որ ամենալուրջ հարցերից մեկը գյուղի ճանապարհներն են, հատկապես ես մեր գյուղից եմ խոսում և բոլորի գյուղերը փոքրիկ ջրերից լճակներ են առաջանում, խնդիրներ է առաջանում, վաղը ձունը շատ կլինի, սառույց կլինի, տեղական բյուջե մենք չունենք փաստորեն։ Գյուղապետը ոչ մի կոպեկ փող չունի, որպեսզի կարողանա տրանսպորտին վարձի, տրանսպորտը մի երկու գաֆետ ավազվերի ճանապարհը կարդալ։ Ես ուզում եմ, որ այս հարցը, եթե կարելի է իհարկե, գոնե ֆեկուս և տեղական չլինի, շրջանի բյուջեից հատկացվի 200-300 լարի յուրաքանչյուր գյուղական թեմի, թե չգիտեմ ինչ, որպեսզի այդ մանը ունը ծասերի համար մենք կարողանանք բարելավել։ Ձեր ասած պրիմիտիվ աշխատանքներ, հիմա շատ փոքր գումարներ են,
բայց բյուջեի համար նախատեսած մենք պարամետրեր չունենք, որ համայնքների գյուղապետերի բյուջե ունենան ու գումար նախատեսի։ Ու եթե ունենալուց հետո ինչ պրինցիպով պիտի ծախսի, որովհետև մեր բոլոր տեսակի աշխատանքները լոդերով են, նույնանման աշխատանքներ ու գնում են մրցույթով։ Այսինքն օրենքը մեզի թույլ չի տալու։ Եթե հնարավորություն տվի վերևից արդեն կոնկրետ օրենքով նախատեսած էր, մենք պատրաստ ենք։ Մինչև մի վրեժան օրենքը թույլ չի տալու, որպեսզի համայնքներ ունենան սեփական համակի դրամադրության տակ կոնկրետ ասած գերբանի բյուջե։ Նիստի օրակարգի երկու հարցերը պատգամավորների մեծամասնության կողմքվեարկությամբ ընդունվեցին, իսկ ժողովի ընթացքում քննարկված տարաբնույթ հարցերը բնականաբար կարևոր էին առաջիկայում վերանայելու լուծումներ տալու առումով։ Շնորհակալություն, համաձայն եք ես կերպ ընդունել, դեմ ձեր ընպա, բարի։